JavaScript 0-0 օր master class կուրսը շարունակում եմ, կապի մեջ է բլոգեր Հովո Վարդանյանը։ Շատ մարդիկ սպասել են այս դասին, քանի որ մենք սկսում ենք պատրաստել այդ բացառիկ և գեղեցիկ էֆեկտը, որ կարողանանք ջնջել այդ անիմացիայով, ոչ թե սենց միանգամից, այլ գեղեցիկ անիմացիայով։ Так. Եկեք սկսենք դե մտածելը։ Ահա, մենք change value ֆունկցիա արդեն ունենք, որը կանչել ենք երկու տեղերում էլ, օքեյ։ Մենք այստեղ պայման ունենք, որ եթե clone plus minus-ի children 1-ի ներքին տեքստը դառելա 0, այդ դեպքում timeout-ը աշխատում այն պատճառով, որ մեր աչքը fix-ի մի հատ այդ 0-ական տարբերակը, սա Եվ նոր ջնջվում ա, չէ՞։ Վերջ, ջնջվելու մասին այս պահին գոնե մոռացվում ա, չկա տենց բան, սյո։ Ինչ ենք մենք փորձում ստեղից կատարել։ Մենք հիմա նախ կասենք, որ այդ երևույթը scale-ով անհետանում ա, նա։ Խոսք ինչի մասին է այդում, line-ի, չէ՞, որ այս div-ը, այս ամբողջը կոչվում է line, ով անունը մոռացել է, թող բարձանա վերևից գտնի, հա։ Մենք հիմա կգրենք line style, ուրեմն scale լինում է 0, հերթով ստուգելով եթալու ենք, հերվից եմ գալու ամենա, եղեք ուշադիր, որ հասկանաք։ Հիմա սեղմելու եմ, դարավ 0, ահա, տենում ենք անհետացավ, բայց առանց էֆեկտի, որովհետև line-ը փաստորեն transition չունի, գնացինք line-ի մոտ, ահա, գտնում ենք line-ին և այս կանոնների ներսում ավելացնում եք transition կես վարկյան, դա լրիվ բավարար է։ Այն իմ ցուցադրած օրինակում հենց կես վարկյանով եմ ես սարքել։ Նորից ենք աշխատացնում։ Ահա, դարձնում եմ 0, հրաշալի էր, շատ լավ էր, մենք տեսանք ոնց դա սենց սիրուն պրծավ, հա, ես մեկն էլ անեմ, այս սենց սիրուն պրծնումա ու տենց մնումա, պարս պատճառով, նայք, որովհետև ինքը ուղակի սքելով դե պստիկացել է, սքելով ընդամենը, սա է, նայեք, բայց ինքը տեղում է, չի ջնջվել, այսինքն մենք պետք է կարողանանք ուրեմն իրան նաև ջնջել, չէ։ Եկեք նորից ենթանք ստեղ, լավ, եթե օրինակ ես ջնջելը ես միացնեմ, եկեք աշխատացնենք, այսինքն սքելի հետ զուգահեռ դուք չեք հասցնի ոչինչ տեսնեք եւ վայելել, ինքը միանգամից ջնջում է, այսենց, եթե դու ուզում ես նախ սա լինի հետո սա, դե պետք է ես էլ դու դնես timeout-ի մեջ, չէ, գրվեց set timeout, բացվեց, տրվեց ժամանակը, էլի պետք է դնեք 500, ասեմ ինչի համար, դե scale-ը ինչքանում է կատարվում, transition-ը ինչքան է դրած, կես վարկյան, ուրեմն դու ասում ես կես վարկյան հետո դա կատարի, իհարկե սա դեռ շատ թերիա, սա դեռ շատ պակասա, ուղղակի հերվից լրիվ գալիս են, որ պատկերը կարծինան, նկարը լրիվ պարզ լինի ձեզ, բայց պետքա դուք էլ ջանք ու եռան չխնայք, որ հասկանաք, որովհետև ահագին հիմա կոդեր ենք փոխելու, տեսակ ինչ եղավ, շատ լավ է լինում, հիմա ինքը անհետանում է և ջնջվում է, դե քանի որ ջնջվում է, տեսեք, ինքը ռեալ տեղը ազատում է, նորից եմ դա բացատրում ցույց տալիս, հիմա եթե սա սքելով կորում է ու արդեն աշխատացնում է line remove կոդը, ինքը դե տեղը ազատում է, բարիս բունի մաստով delete-ա լինում, և այս մեկն էլ ինչ պետք է անի, տենում է ազատ տեղ կա վերևը, դա HTML-ի, CSS-ի օրենքներն ա, գալի և զբաղեցնում է այդ տեղը, նայեք, բայց այն իմ ցուցադրած յուրահատուկ են տարբերակում, սենց չէր, այնի տենում ենք ոնց էր բարձրանում, չէ,
այս պայից ուշադիր եղեք ավելի, որովհետև մենք այս քանի համար, տեսակ, բավականին մատչելի, հա, կոդ գրեցինք, ստե ոչ մի բարբան չկար։ Գուցե շատերդ նաև այսքանը արել էիք։ Ջնջում ես քելով կորումը, նրան գալիս են տեղը։ Հիմա, եթե մենք ուզում ենք տենալ, ինչպես են բոլորը բարձրանում վերև և հետո նոր ջնջվում, որ այդ իլյուզիան մենք ստանանք, հա, ոնց է repeat slider-ը սարքեցինք, դա պատրանք է, չէ, իլյուզիա է, աչքի խապկանք, ինքը ոնց է վերջից գալիս սկիզ և դու դա չես իմանում, նույնս թե ոնց ինքը բարձրանա վերև և դու դա չիմանաս, ոնց ջնջվես տակից, դրա համար լրիվ մոտեցումը փոխվում է, փորձեմ բացատրել ինչա մեզի պետք, եղեք ուշադիր, դուք հասկանում եք մի բան, որ եթե ապրանքը append եք անում, ավելացնում եք, դուք իրավունք ունեք խառը, չէ՞ սեղմեք։ Ես հիմա օրինակ էսի ամենավերջում սեղմեցի և սա պետքա փաստացի լինի, ահա, ամենավերջում, դա պարզ երևում է, չէ՞։ Այսինքն ինդեքսների հաշվարկ ասվածը ստե հիմա շատ անտիկվար վիճակում է։ Սա ամենևին մեկը չի։ Նայեք, այս բաժնում ինքը մեկն է, 0, 1, 2, չէ՞։ Բայց այս բաժնում նկատի ունեմ, ինքը մեկը չի, տեսեք, 0, 1, 2, 3, 4, ինքը 4-րդ ինդեքսն է։ Այսինքն դու իրավունք ունես, իհարկե, խառը ինչ ապրանք ուզենաս վեկալես դնես, դա քո ընտրությունն է և իրավունքն է։ Բա այդ դեպքում մենք ստե ոնց պետքա հասկացնենք, որ օրինակի համար, նայեք, ես սեղմում եմ սա, ինքը պետքա ջնջվի, և լոգիկա ասվածը որն է, որ պետքա սրա ջնջվովի տակից բոլոր երրորդները, ինչքան որ կան, չէ, մի հատիկով, այս չափով, բարձրանան վերև, չէ, պետք է դրանք բարձրանան ահա վերև, բայց ոնց պետքա մենք բացատրենք, ուրեմն մեզի պետքա տվյալ ջնջվողի ինդեքսը, հասկանում եք, տվյալ ջնջվովի ինդեքսն է մեզ պետք, փորձեք վեկալել այդ ինդեքսը, տեսեք որքան անորոշ է, այդ ոնց պետքա վերցվի, մենք հենց հիմա կլոն պլյուս մինուս first element child-ի onClick-ի մոտ ենք, այսինքն սրա onClick-ի մոտ ենք, և մենք ոչ մի ինդեքսի դոստում չունենք, քանի որ սա շատ անկանխատեսելի պատմությունը նոր արդեն հասկացանք, ինդեքսները լրիվ փոխվում է քո append-ներից, չէ՞։ Դե տեսեք ես դրա համար ինչ եմ կատարում, ուշադրություն, ուրեմն կոդս պետքա լինի անպայման add քարտի մեջ, այս պայի համար գոնե, և ես իջնում եմ այստեղից, ահա, այս հատվածը, սա անտեսում եմ, անցնում եմ, enter, և սա համարվում է add քարտը, չէ, եկեք մի ատեստուգենք, այո, գույներով հասկանում ենք, on click-ի մեջ ենք մենք, լավ, ուրեմն, այս հատվածից ես փորձում եմ կոդ գրել, բայց ինչ, նայք, մենք հենց հիմա կպտնում ենք այս շերտի, նկատի ունեմ այս ամբողջին, օքեյ, սպիտակին, որը իրա մեջ լայներա լիքը կրում, հա, դրա անուննա ձեզ անպայման պետք, էթում ենք բերելու, փորձում ենք քնել անվանումը, Card line block, չէ, շատ լավ, գնացի նորից տեղ, ես գրում եմ, որ կպնում եմ դրա երեխաներին, այսինքն get children, եթե ես վերևից իշնեմ, չերես ծնողից իշնեմ, ես արդեն կկարողանամ դոստուպ ստանալ ինդեքսներին, հա, 0, 1 և այլն, կկարողանանք, հիմա children-ը դե գիտենք HTML collection-ը հարմար չի, for-ish չունի, սա ես, ինչ-որ եղանակով, այս անգամ ընտրում եմ spread-ը, գցում եմ մաքուր array-ի մեջ, և ասում եմ, որ for-ish-ով պտտվում եմ յուրաքանչյուրի վրա, ընդ որում տալիս եմ երկու պարամետրերը, item ասվածը հենց ինքը յուրաքանչյուրը և index-ը յուրաքանչյուրի index համարները, ահա մտանք մենք ners, всё, ստացվում է, երբ որ դու ուրեմն սենց ես անում, որևէ add-ի վրա, հա, կլիկ ես կատարում, դու նաև դոստոպ ես ստանում հենց այդ ավելացված արդեն այս երեխաներին, բոլորին, սրա մեջի բոլոր այս դաշտերին դոստոպ ես միանգամից ստանում, օքեյ, լավ,
ինչա մեզ պետք ասել, էս այթեմը, եկեք, կոնսոլներով ծուստամ, որտև տենց միտքը լրիվ հասարակ չի։ Նայք, սեղմում ենք սրա վրա։ Ահա, մենք դոստուպ ստացանք այդ մի զավակին, հիմա եթե մի ատես սեղմեմ, դոստուպ կստանանք մնացած զավակներին էլ։ Բացում եմ, մուկը պահել եմ, տենում եք ու մենք մենք հասել։ Ես ամբողջին։ Հիմա ինձ պետք է ես ես ամբողջից գամ ընդամենը այս պստոյի մոտ, ես մինուսի, հա։ Ֆիքսեք, ինչ եմ դրա համար ասելու։ Կպտնում եմ item-ի last element child-ին, դե նայեք ինքանյա տերեխա ունի, հա։ Օրինակ, էսի կլներ first element child-ը, էսի դե երկրորդը, դե last-ը կլներ էսի, չէ։ Ահա, կպնում եմ last-ին, բայց ինձ էս last element-ի հենց էս div-ը պիչի, ինքը կպնելու էս div-ին, չէ, պլյուս մինուս բլոկեր, կոնստանտի նախկին անունը։ Մեզ պետք է այս երևույթի first element child-ը, կոնկրետ մինուսի հետ մենք գործ ունենք, հա։ Նայեք ինչքան հետաքրքիր բաներ է գրվում։ Այստեղից ես ասում եմ, item-ի last element child-ի, element child-ի, sense կպա div-ին, մտնում եմ div-ի մեջ առաջի երեխուն ենք կպնում, first element child-ի, հեսի հենց հիմա մինուսին ենք մենք կպե, և ինչնա մեզ պետք, on-click-ը դրա, երբ որ վրենք սեղմենք, ահա կանչվում ա function, և օրինակի համար մենք ծանկանում ենք console-ում տպել իրա index-ը, չէ, թե որ երորդ index-ն ա, index, նայք ինչքան անակնկալները հեսա պատահում, որով զբաղվելու եմ արդեն հաջորդ իմ վիդեոդասից սկսած, և հիմա ռեզուլտատը, ավելացնում ենք ահա որևէ ապրանքներ, բացում ենք այս բաժինը, ուշադրություն, սեղմում եմ սրա վրա, 0, ճիշտ է, չէ ասում ինդեքսը, էսի 0-ն է, օքեյ, էսի որը պետք ասի 1, չէ, հետ էլ է ճիշտ ասում, էս էլ է ճիշտ ասում, 2 ինդեքս, չէ, 0, 1, 2, բայց մի հատ բան նկատեցիք, մենք, երբ որ մինուս ենք սեղմում, այլևս սա չգնաց հետ։ Չէ, որ մենք սարքել ենք կոդ, եթե սեղմես, ինքը պետքա պակասի մեկով, չէ, պլյուսը դեռ աշխատում է, նորմալ է, բայց մինուսը չկա, մինուսը արդեն ուրիշ բան է կատարում։ Եվ եթե դուք հիշում եք իմ բոլոր դասերը, եթե սովորել եք գերազանց, ասել է ձեզ, որ նույն event-ը չի կարելի գրել մի քանի անգամ, մեկից ավել անգամ, արգելված է գրել միևնույն event-ը, հա, նույն element-ի վրա։ Մենք ինչ ենք արել, տեսեք, ահա, clone plus minus-ի first element child on click, հիմա s-ի և s կոդը նույն բանն է, նույն element-ի վրա ենք մենք գրել on click-ը, ֆիքսեցիք, ահա, ստացվում է մեզ մոտ աշխատում է միայն ու միայն այս վերջինը, ջնջվում է այս նախորդը, և այստեղ մեզ գալույա օգնության add event listener-ը, եթե այդ դասը էլի գերազանց հիշում եք և սովորել եք, մանրամասն պատմել եմ, թե որտեղ է պետք add event listener-ը, բայց հաջորդ վիդեոդասում մի փոքր էլի կհիշեցնեմ դրա այդ պատմության նրբությունները, դե ինչ, տեսնում եք, որքան հետաքրքիր բաներ ենք մենք կատարում այդ փոքրիկ, բայց գեղեցիկ անիմացիան ստանալու համար։ Սա JavaScript 02 Hero or Master Class Course-ն է։ Բաժնորդագրվում ենք Music Վարդանյան YouTube-յան ալիքին, դասընթացը վարում է բլոգեր Հովո Վարդանյանը, մենք կհանդիպենք իմ հաջորդ վիդեոդասում։